ողջույն իմ մեծ ու փոքրիկ բարեկամներ։ Դուք դիտել եք, չէ՞, աստղիկների երրորդ գալա համերգը։ Դիտել եք։ Դե ուրեմն եկեք տեսնենք, թե ինչ կարծիք ունեն ժյուրի անդամները մեր մասնակիցների մասին։ Խնդրեմ։ Պարոն Ամիրյան, որքանով են մեր աստղիկները տիրապետում բեմից կախարդելու հնարքներին։ Այսօր իհարկե ես խոսեցի էներգետիկայի մասին, դա իզուջ խոսեցի, պատահական չէր, տիրապետում են, շատ-շատերի մոտ կար դա, որ կարողանում էին էներգետիկան ուղարկել դահլիճ և ստանալ հետ։ Հողան համեզ չէ հնչի, ես տանը ունեցել եմ այս տարիքի երեխա, ով առաջին քայլերն է արել, և ինձ պիտի անկեղծ ասեմ, զարմացնելը դժվար է, բայց այսօր պիտի անկեղծ ասեմ, շատ-շատ հիացած եմ և համարում եմ օրս հրաշալի օր, ստացվեց երեխաների շնորհիվ, իրենց փայլուն ապագա եմ ցանկանում, և մենք էլ պիտի օգնենք, աջակցենք, որպեսզի տաղանդավորները, շնորհալիները իրենց ճիշտ ճանապարհը ունենան։ Իսկ հիմա ամփոփում ենք նախորդ համերգը և սկսում ենք պատրաստվել հաջորդ համերգին։ Հա, իսկ դուք գիտեք, թե այս անգամ ինչ են երգելու մեր մասնակիցները։ Չգիտեք, ասեմ, երգեր մուլտֆիլմերից։ Հերթական անգամ ես ձեզ շնորհավորում եմ, շատ գեղեցիկ համերգ ստացվեց։ Իհարկե, մի քիչ տխուր էր, որ Ռոմանը Հայրապետյան այդքան լավ երգեց ու դուրս մնաց, ես անգամ իսկապես ուրախ եմ, որ լսեց նոտան ու շատ լավ, շատ սրտով, շատ խորը երգեց Let It Be, Beatles-ի, Լեոնիդը Չուգուրյան շատ հետաքրքիր մի բան երեխեք, բահակին աճը Լեոնիդի նկատում էի ու հետաքրքիր է, էլի, որ այն պահին, որ սպասում էր, որ ինքը էլ մի հատ թրիչք էլ պիտի անի ու դուրս մնաց նախագծից, այնուամենայնիվ այդ մեր նախագծի առանձնահատկությունն է, եկեք սրանից չտխրենք։ Միևնույն է, իրանք միանալու են ձեզ ու երգելու են այս համերգին, ու ի դեպ նաև աստղիկների հետ միասին, աստղիկները այս համերգին էլի լինելու են ձեզ հետ։ Մի հատ շատ արագ փորձեմ անցնել, Ռազմիկ ջան, ուրեմն ես շատ եմ քեզ խնդրում, Վալես, այդ քո բեմական շարմը, համովությունը, այդ մանկականությունը քեզ իհարկե փրկում եմ ես, բայց արի ես անգամ իսկապես փորձենք երգել, հա, մի անգամից ասեմ, այսպես քննարկենք ու ասեմ չորրորդ համերգին, ով ինչ կերգի, ուրեմն Ռազմիկ ջան, դու կերգես Առյուծ արքա, հայրեն սենց կրինի, հա, Lion King, Առյուծ արքա մուլտիկը նայել ես, ոչ, չես նայել, լսի անպայման կնայես այդ մուլտիկը, մի երգ, որը կոչվում է ես չեմ կարող համբերել, որպեսզի դառնամ մեծ թագավոր, հա, դու էլ չես համբերում, ինչ որ մեծանաս, Օй, լավ ես քանչելի, անհամբեր կսպասեմ արքա դառնալ։ Եղավ։ Չես մոռանա, չէ՞։ Պետք ասել կպարեմ ես, օ, կգեմ ես կրկներքը։ Դավիթ ջան, Դավիթ Գրիգորյան ջան, ո՞նց անենք, որ այդ քո ներսը մի քիչ արթնանա։ Մի բան կա քո ներսում, խորը, խորը տեղում պահած, որ չգիտեմ ինչի, դեռ չենք կարողանում հանել այդ ներսի այդ պայծառ Դավիթին։ Հիմա այս անգամ այս երգը հաստատ իրավունք չունես այդպես երգելու, մի շնչով երգելու, լայն ու շատ հայտնի երգա քեզ բաժին ասել Բրեմենյան երաժիշներից։ Գիտեմ, որ այնտեղ երգել ես Ռաստովում, այս անգամ հայերենով ես։ Գորգը մեր ծաղկողլի պարտաշտերն են, իսկ պատերը հսկա սոչիներն են, մեր տանիքը ծով կապույտ երկինքն է, վառ երջանկությունը մեր գալիքն է, վառ երը չես բացում, Դավիթ։ Նարե Ազատյան, ուրեմն Նարե ջան, մի բան ասեմ, այդ որ ասում ենք ֆալշեր, ֆալշիկներ, դրա վրա շատ մի կենտրոնացեք, որովհետև շատ հայտնի երգիչների, համաշխարհային հայտնի երգիչների համերգներ կլսեք, որտեղ իրանք ֆալշ են երգում, դրա մեջ սարսափելի ոչինչ չկա։ Ավելի կարևոր բան կար, Նարե ջան, ֆրազաներդ շպրտած էին լրիվ։ Հաջորդ երգը, որ դու պիտի երգես, ուրեմն էլի արքա, Առյուծ արքա մուլտֆիլմից, Circle of Life, այսինքն կյանքի շրջան, սենց եթե հայերեն թարգմանենք։
կսիրենք, մեկատենք մենք, սա է օրենքը կյանքի։ Իմանցի, որ ապրել դժվար է, հույսեր հավատ ամենքին։ Ռուզաննան Թադևոսյան, Ռուզաննա ջան, գոհ եմ ես քեզնից, գոհ եմ, որովհետև բեմական շարմից շնորհիվ շատ տեխնիկական վոկալային բաներ ծածկում ես։ Այդ ամենակարևոր բանն է, որ դու գիտակցում ես և դու և Ջուլին։ Ես ուրախ եմ, որ երկուսով գիտակցում եք, որ կարող եք օգտագործել ձեր բեմական հմայքը, ոնց օգտագործեք։ Շատ ուրախ եմ։ Ռուզաննա ջան, ուրեմն դու կերգես այս համերգին, երգը ռուսերենով շատ հայտնի է բոլորին, հիմա դու հայերենով պիտի մատուցես։ Ինչ ես լրիվ նոտաները ետ երգում, առաջ բեր։ Ձայնդ կորում է, հասկանում ես, լալալաները շատ լավ է, հետո գնաց, սյո, կուլ տվեցիր լրի ձայնը։ Դավիթը Վարդանյան, Դավիթ ջան, նենց ուրախ եմ, որ ճիշտ մտար ու կոգիկ բառն են ճիշտ երգեցիր, հասկանում ես, ինչ եմ ասում, բայց մի շատ վատ բան, ինչ եք երգում ժյուրի համար։ Ուրեմն մի հետաքրքիր բան որոշեցինք անել, ամեն համերգին ունենալ հայտնի դեմքեր, որպեսզի դուք կարողանաք շփվեք այդ մարդկանց հետ և շատ մարդկանցից խորհուրդներ ստանաք։ Ես չգիտեմ, ուրիշ երբ ձեզ բախտ կվիճակվի Սյուզան Մարգարյանի նման հրաշալի երգչուհուց խորհուրդներ լսել, բայց այդ չի նշանակում, որ ամբողջ երգը պետք է երգել մենակ ժյուրի համար։ Ու քո բարբերակում Դավիթ ամեն ինչ ավելի կենտրոնացավ, ոչ թե ժյուրի վրա, մամայի աչքերի մեջ էր նայում, ուղիղ, հա՞, որպեսզի մամային գոհացնեիր։ Այս համերգին չի լինի, չէ՞ տենց բան։ Այս համերգին, ուրեմն Դավիթ, դու երգելու ես Շրեկ մուլտֆիլմից։ Էլի շատ հայտնի երգ, բայց էլի հայերենով։ Ես էլ կգտնես, թե հանդաս դու, թե սիրես, դու ամբողջ սրտով, այո, երբ կտեսնես, որ հիացքանչը ուսքանչելի է մի սիրել։ Թեթև, թեթև։ Էլինան Չոլախյան, Էլինա ջան, ապրես։ Այս համերգի հետ կապված, էլ էլ շատ հայտնի եկ Սպիտակաձյունիկի մուլտֆիլմից։ Այս երգը մի քիչ բարդ պիտի լինի քեզ համար, ինչի, որտեղ շատ լավ պինդ ձայնի հնչողություն ունես, պիտի աշխատես ֆալցետը աշխատացնել։ Գիտեմ կգա մի օր, կգա առաջ, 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 հարկայանակակով եմ ման, առաջ, առաջ, Ջուլի ջան, ուզում եմ այն պայցար, ուրախ Ջուլիին տեսնեմ, ոչ թե վախեցած նապաստակի, հա, բեմի վրա։ Ես որ ասեցի, ես գոհ չեմ, ես գոհ չեի նրանից, որ ուր է այն Ջուլին, ուր է, ուզում եմ, որ դու շատ ինքնավստահ լինես մեն վրա, որովհետև առաջին համերգի ինքնավստահ Ջուլի ու երրորդ համերգի տարբեր բալիկներ են դրանք, հա, այն մի հատ հիշի, այն տեսակը հետ բեր։ Երգիս Անաստասիա մուլտֆիլմից, շատ հայտնի մի երգ։
Դե չխանգարենք երեխաներին, թող նրանք պարապեն, իսկ մենք կհանդիպենք հաջորդ օրագրին, չէ՞։ Ուրբաթ օրը 17:40, ցտեսություն։